Երկրորդ ընթերցումը ձեր քննարկման է ներկայացնում ոստիկանության մասին, օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին օրինագիծը։ Նախագծի նպատակն է խոշտանգումների հնարավոր դեպքերը կանխարգելելու եւ բացահայտելու լրացուցիչ երաշխիքներ սահմանելու նպատակով ոստիկանության ստորաբաժանումներում տեսագրող եւ տեսաձայնագրող համակարգերի կիրառման իրավական հիմքերի օրենսդրական ամրագրումը։ Հարգելի գործընկերներ, ցանկանա եմ եկ անգամ եւս փաստել, որ սույն օրենսդրական նախաձեռնությունը վերաբերում է ոչ թե հարցաքննությունների իրականացման ընթացքում հետաքննության մարմինի կողմից Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքի 29 հոդվածի 2-րդ մասով նախատեսված քննչական գործողությունների, այդ թվում հարցաքննությունների արդյունքների տեսաձայնագրման ձևով դատավարական ամրագրմանը, այլ ընդհանրապես ոստիկանության ստորաբաժանումների վարչական շենքերում դատավարական տարբեր սուբյեկտների հարցաքննության ընթացքում թույլ տրված խոշտանգման հնարավոր դեպքերի կանխարգելմանը եւ բացահայտմանը։ Առաջին ընթերցումից հետո օրինագծի վերաբերյալ որևէ առաջարկ չի ստացվել, ուստի նախագիծը փոփոխությունների չի ենթարկվել։ Խնդրում եմ քննարկել օրենքի նախագիծը, ընդունել երկրորդ ընթերցումը եւ ամբողջությամբ։ Շնորհակալություն, հարգարժան գործընկերներ, հարգելի խորհրդարան, ես ուզում եմ կարևորել այս նախագիծը տարիներ շարունակ Եվրոպայի խորհրդի խոշտանգումների կանխարգելման հանձնաժողովը բազմիցս անդրադարձել է Հայաստանին, որ ցուցմունքները կորզվում են խայտարակ խոշտանգումներով։ Այս տեխնիկական հագեցվածության խնդիրը մենք դեռ շատ ավելի վաղ պիտի լուծեինք, որտեղ այսօր մարդու իրավունքների հանձնաժողովը հիմա արդեն ստանում է տասնյակ եւ հարյուրավոր նամակներ, խնդրելով միջնորդել, որպիսի վերաբացվեն բոլոր այն գործերը, որոնք կայացվել են խոշտանգումների արդյունքում կորզված ցուցմունքների հիման վրա։ Իհարկե ինձ համար մի քիչ հասկանալի չէ, որ նախագիծը չի մակագրվել մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովի որպես գլխադասային հանձնաժողով, որտեղ ան ուղղակիորեն մեր կոմպիտենցիայի մեր իրավասության տակ էր, բայց այստեղ դա ինձ համար երկրորդական խնդիր է, կարևոր է, որ մենք իսկապես կարողանանք այդ արատավոր 20 եւ ավել տարիների արատավոր ավանդույթը խոշտանգումների, ահաբեկումների, շանտաժի, սպառնալիքների միջոցով կորզել ցուցմունքներ եւ դա դնել դատավճրի հիմք, մենք կարողանանք գոնե այս քայլերով այդ խնդիրը մեղմացնել։ Եվ բնականաբար ես որպես նաեւ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի պատգամավոր, որ բազմաթիվ անգամներ գլուխս կախել եմ, անհարմար եմ զգացել, երբ որ Հայաստանը եղել է այն ցուցակում, որտեղ ցուցմունքները կորզում են խոշտանգումներով, կարծում եմ, որ այս օրենքը էական դրական քայլ կլինի այդ արատավոր երևույթը կանխելու ճանապարհին։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված ոստիկանության մասին օրենքում լրացումներ եւ փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 105 դեմ 0 ձեռնպահ 0 որոշումն ընդունվել է։